Երեխեք չէ, ես ձեզ ուզում եմ մի բան հարցնել։ Օրինակ, մի րոպեն միշտ մի րոպե է, մի ժամը, մի տարին մի տարի է, թե չէ։ Հիմա փորձեք երեխայի մոտ նայել, երեխայի մոտ մի րոպե մի հավիտենություն, որտեղ մի րոպեի մեջ երեխան այնքան իմաստալից բաներ կարող է իր մտքով կյանք մտորել, ապրել, շնչել, որ մենք երևի տասնամյակներում չենք վայելի գեղեցկություն, ինչ-որ անմեղ երեխան է վայելում։ Տեսել եք, երեխան վերցնում է քարը, հողը, թուփը, այդպիսի ջերմեռանդությամբ, այդպիսի ուրախությամբ ինչ-որ բաներ է պատրաստում, մեզ համար սա անիմաստ բաներ է, չասում եք ինչ, չէ, անիմաստ բաներ չի։ Իր համար խիստ իմաստավորված է, ամբողջ էություն կյանքի։ Հիմա ինչու մեզ տեսած։ Մեր կյանք իմաստավորվում է, ապրում ենք մենք և հավիտենականության խորհուրդ ենք դնում, երբ որ սեր կա այդ արածի մեջ։ Օրինակ, դուք չեք պատկերացնում, բայց երբ որ ձեր դպրոցը ավարտեցիք, դուք ձեր կյանքի ժամանակը ուրիշ չափ ունեցիք։ Ես հիշում եմ, երբ որ դպրոցը չէի ավարտել, ինձ թվում էր երբեք դպրոցը չեմ ավարտել։ Դպրոցը ավարտելուց հետո հիմա ոնց որ 3 եմ դպրոցն ավարտել։ Արդեն քանի տարի։ Եվ 30 կամ 40 տարի կլինի արդեն դպրոցն ավարտել։ Ոնց որ 3 էի դպրոցն ավարտել։ Այսինքն մի անգամից ժամանակի փոփոխություն է տեղի ունենում։ Մանկան մոտ ժամանակը շատ երկար է։ Հենց մեծացավ, արդեն ժամանակը շատ արագ է անցնում, շատ արագ։ Հիմա հատկապես ժամանակը շատ արագացել է։ Մի րոպե չի, երևի 50 վայրկյան է։ Մի ժամ չի, երևի 50 րոպե է։ Հիմա այս արագության մեջ մենք գտնենք կյանքի իմաստը, հետաքրքիր մի պատմություն ձեզ բերեմ։ Նապոլեոնի մասին լսել եք, չէ՞։ Նապոլեոնը շրջում է վանքերից մեկը և տեսնում է գերեզմանոց։ Ինքը իմաստի մարդ էր, գնում է գերեզմանոց և գերեզմանաքարերի վրա արձանագրություններ է կարդում։ Ծնվեց այսինչ թվականին, մահացավ այսինչ թվականին, ապրեց 3 ամիս։ Գնում է վանահորն հարցնում է, ասում է, ծնվեց այսինչ թվականին, մահացավ, ասենք 50-60 տարի ապրեց, բայց ինչա գրած 3 ամիս ապրեց։ Չի ասում, այդ 50 տարին նա չի ապրել։ Այդ 3 ամիսն է մենակ ապրել։ Էն էլ իր վկայությամբ։ Ինչու, որտեղ այդ 3 ամիսն են արդյունավետ է եղել։ Խաղաղ է ապրել, Աստծով է ապրել, աղոթքի մեջ է ապրել։ Մնացած ապրված օրերը ապրված չէ։ Դուք էլ կվկայեք, որ ձեր կյանքում ժամեր կա, որ չենք ապրել, ուղղակի տանջվել, չէ։ Բայց հազվագյուտ րոպեներ կան, որ մենք իրապես ապրեցինք, չէ, երջանկության պահեր, չէ։ Աստված հենց այս երջանկության պահերի համար ասել, որ մենք ապրենք կյանքը, ոչ թե տանջվենք։ Եվ յուրաքանչյուր մարդ ինքն իր կյանքը հարարում ստեղծում, ինքը կարող է կյանքը երջանկացնել և դժբախտացնել։ Բնականաբար առանց Աստծո երջանկություն չկա։ Նա այն մարդը, որ կմտածի, որ առանց Աստծո ինքը միայն այս աշխարհի կարևոր բաների շուրջ մտածելով, ուրթացելով հաջողություն ունենալու երջանիկ չարը չասխալ։ Մենք մտնում ենք եկեղեցի, ասում ենք հաջողություն լինի, առողջություն լինի, ամեն ինչ կլինի։ Ինչ է կարծում, ամենահաջողակ և առողջ մարդը երջանիկ է։ Չէ, օրինակ սպորտի վարպետը։ Բրցքա մարդիկ, մարդկանց գլուխաջարդում։ Եվ մեծ հաջողություն ունի, և առողջություն էլ ունի բացիագործը։ Լավ գործ է, բայց կամ իրա գլուխի ջարդել, կամ ինքն կամ իրար ինվալիդ կսարդել, կամ ինվալիդ կսարդել։ Հատկապես այս տարածված, կամ մյուս կարծում եմ
առողջություն ու հաջողություն այդքան երջանկության հետ կապ կարող են չունենալ։ Իմացաք ինչ եմ ասում, երջանկություն Աստծոց է։ Անմեղության, սրբության մեջ է երջանկությունը։ Առանց Աստծո որդու չի կարող։ Եվ հատկապես Աստծո դեմ գնալով ոչ ոք չի կարող։ Այս իրական երջանկություն։ Ես դեռ որից խրատ ձեզ կտամ, ասեմ, որ ձեր մանկական դպրոցական իննովացիաներից մեկ մեծ ու վտանգավոր աշխարհ։ Այստեղ գնահատությունները շատ են մեղք։ Դարձի չգնաք չստեղել։ Սիրեք բոլորը, սիրեք ձեր կյանքը, ձեր ընկերներն բանից բայց ինձի հայրացություն պետք Եվ աշխարհի ուրիշ գաղտնիքություն օտար չափանիշների չէ գաղտնիքություն դեպ ավանդական, ճշտված, սրտավորված, դարերից եկած ավանդություններով սա են խորհուրդ ապրեք ձեր կյանքը, արարեք, ստեղծեք, ավելի շատ մտածեք ձեր ապագա մասնագիտության մասին, մտաշած քայլից ինչից, մտաշած քայլ եղեք ձեր կճարեք, բայց մենք ուզում ենք ամենթարթնել գտնենք, բայց չենք ուզում տաշվել։ Տեսնում եք, եկեղեցու բոլոր քարերը սրբատաշ են, չեմ ասում սրբատաշ, որտեղ տաշվել են, որտեղ մաշվել են, որտեղ աշխատել են, նոր դարձել է եկեղեցու քար։ Եթե սրբատաշ չլիներ, կոպտատաշ լիներ, գետնին կլիներ, բայց սրբատաշ դարձավ, եկեղեցու քար դարձավ։ Եկեղեցին ինչ է, Քրիստոսի մարմինն է, դուք եկեղեցու քարեր եք, չէ։ Երբ եք մենք եկեղեցու քարեր են, եթե սրբում ու տաշվում ենք, դուք սրբատաշ քարեր եք։